Հա եկեղեցի Փոթարավոր-Ավանդության համաձայն 3 գիրակիվեց հունվարին աստղազայրության դոնին արիտով հայաստանյաց արաքելական եկեղեցիներում մեջ մատուցվեցավ Սուրբ Պատարագ։ Անդիլյասի մայրդաջարի մեջ Սուրբ եւ անմահ պատարագը մատուցեց նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետը։ Հայրապետական իր պատգամին մեջ Արամ առաջին կաթողիկոս առաջին հերթին հիշեցուց թե աստուծո որդեգիր զավակը լալ կնշանակե հավատարիմ գտնվիլ երկնավոր հոր կողմե կատարված հանցնարություններուն։ Վեհապար հայրապետը ապախոս ծավ միջին արևելյան վերի վայրումներում մասին եւ գենսական համարեց որ քրիստոնյա համայնքները դեր կանգնին իրենց բոլոր իրավունքներուն։ Մի քանի դարիներու ընթացքին միջին արևելքը անգամ եւս գերա վերի վայրումներ դեղի կունենան, որ շարժումներ կհառաջանան, հոսոն փակումներ դեղի կունենան։ Այս բոլորի մեջ մենք սպասենք, որ քրիստոնյա համայնքները գրավորական վիճակի մեջ չգտնվին, քրիստոնյա համայնքները պետք է դեր կանգնին իրենց իրավունքներում, քրիստոնյաներ միջին արևելք եկվոր չեն, Քրիստոնեության ծննդավայրն է Երուսաղեմը, միջին արևելքը, Քրիստոնեությունը կպատկանի այս եկամասին, մշակույթին, քաղաքագրթության, պատմության։ Հետևաբար ինչ ալլան փոփոխությունները շրջանեն ներս, մենք կբանչենք, ոչ միայն կսպասենք, այլ կպահանջենք, որ քրիստոնյա համայնքներուն իրավունքը հարկավի։ Արամ առաջին կաթողիկոս հատուկ կարևորությամբ անդրադարձավ նաև Սուրյահայության թիմակրված տակնամին և հաստատեց, որ ամբողջական զորակցություն պիտի ցուցաբերվի Սուրյահայության։ Մենք կորցնավես մեր քրակուն ջիկը տապեցինք Սուրյահայության հետ ըլլալու, Սուրյահայության աճակցելու, Սուրյահայության գարիկներուն ընդառաջելու։ Եվ մենք շարունակենք, պետք է շարունակենք վերանորոգ ոգիով։ Վեհապարը նաև ողջունեց ազգային երկխոսությունը շարունակելու գծով նախագահ զորավար Միշել Սլեյմանի տարած հետևողական աշխատանքը, շեշտելով, որ ինչ ալլան տարբերությունները, երկխոսությունը հրամայական անհրաժեշտություն մնե։ Պատարագին ընթացքին հայ եկեղեցվոք գեղեցիկ ավանդությունները մին չրողնեքի հոգեբարար արարողությունն ալ կատարվեցավ հատուկ աղոտքներով և շարականներու երկեցողությամբ։ Սուրբ Պատարագին ավարդին վեհապար հայրապետը թափորով առաջնորդվեցավ Բեհարան, ուրան ընդունեց շնորհավորություններ պետական խորհրդարանական ներկայացուցիչներու թե հավատացյալներու կողմէ, որոնք շնորհավորեցին Մեծիդանն Գիրիգոր Քահակալը և արևշատություն մաղթեցին վեհապար հայրապետին։